Փաշինյանը հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի քվեն։ Նորմալ է, երբ Փաշինյանն իրեն չընտրող 100 հազարավոր քաղաքացիներին անվանում է շուն ու շանգյալ։ Հենց շուն ու շանգալ է մարդն, որ իրան կընտրի։ Ով իրան ընտրի, գիտե, իմացեք, իրապես թուրք ա, դավաճան ա։ Այդքան երեխորցը գլուխը կերա, ցավը տանեմ։ Մինչև ես ոսկե սա էր խոսք տալիս, հակառակ տարավ։ Դե շուն շանգալը ինքն ա իրա գրուպան առաջինը, հետո մնացածը թող ինքը իրա ամեն ինչով ըլնի։ Ոչ։ Ինչու՞։ Որովհետև իրա թիմն ա շուն շանգալ։ Խի է հասարակ ժողովուրդը շուն շանգալ։ Այդ վարչապետի խոսալու տոնը, հա։ Իհարկե չեմ ընդունում։ Սխալ է։ Ինչու՞։ Որովհետև ես իմ ցանկությունում կուզեմ, նրանը կընտրեմ, ինձ ով կարա ստիպի։ Չէ, իհարկե ոչ։ Ինչու՞։ Ոնց կարող է ժողովրդին այդպես բան ասել։ Անվերապահորեն բան ա էլի ինքը ցույց տալիս։ Ոչ։ Ինչու՞։ Նորմալ չի էլի։ Պետության ղեկավարը ոնց կարա ժողովրդին շուն ու շանգալ անվանի։ Էլի շուն շանգյալ, այսինքն հենց իրան ընտրողին, մենք էլ կասենք իրան ընտրողն է շուն շանգյալ։ Ոչ։ Չէ՞ որ այդ ժողովուրդն իրան ընտրե, ինքը պիտի նման բաներ չաներ։ Հիմա ժողովուրդը ոնց ընտրել է, թող հենց էլ չընտրի իրան նորից։ Ես այդքանը կասեմ Փաշինյանի հանդեպ։ Ես ասեմ, սիրում չի, բայց դե ղեկավարին չի կարելի։ Ղեկավարն էլ մի տեղ պիտի ազդեցիկ լինի, ղեկավարը պիտի ազդվեն քաշտում, դեպքում տված չի, որտեղից ելնի ամեն խոսք ասի, որ ինչ ուզի անի։ Նորմալ չի, չէ, նորմալ չի։ Երկրի ղեկավարին էդի պատիվ չի։ Նորմալ, նորմալ։ Ինչու, որովհետև ինչ։ Վախացնում ա, հաբեկում ա։